Anun hor yevor tvo yehokvin serpo amen. Yete hoker zaravchan mech havadarin chellak asvat inchpes tsezi aveli mets zaravchun bashton vidi vstahi. Yete Kristos veratarna ashkar artyok havat vidi ktne մեզ բահոց այս չորրորդ իրագին գոչվի դնդեսի անիրավ, դնդեսի իրագին։ Մեզ բահոց առաջին իրագին փում պարեգենթաներ ուրախության երկնային տրախտային վիճակի մեջ, որ մարդ կապեր, երբ որ դագավի մեղ կաշխար չեր եգած, երբ որ մարդ թիմարնական գերբով գրնալ խոսիլ Աստծո հետ, բայց մարդը այդ շնորհքեն զրկվեցավ, խապվեցավ, չարեն դարվեցավ և Աստծո շնորհքեն ինգավ, հերացվեցավ, բրնդվեցավ Աստծո ներկայությունեն մահ, հիվանդություն և դարաբանքի յանք վաստագեցավ։ Սակայն Աստված այդպես մարդուն չծկեց անհույս, թեև ընթացքին ղրգեց մարգարեներ, ուսուցիչներ, առաջնորդներ, ղեկավարներ, որպեսզի մարդոց արթնցնեն, վերադարձնեն հավատքի ճամփան, բայց մանավանդ արդաքստան գիրակին հույս կդրվի, որ անհույս չլանք, Քրիստոս անհույսն է, որ մենք կլանք մեր գործընծուցած տրախտը վերադառնալ աբաշխարությամբ և Քրիստոսի հավատալով։ Երրորդ գիրակին գոչվի անարագի գիրակի, մարդ Աստուծուն հերանալով, մեղանչելով և աշխարհին քերի ըլլալով, նյութին քերի ըլլալով, բայելքին քերի ըլլալով, մարդկային արժանապատվությունը գինա, գինա, ցածը, մինչև գենտանական խոզերու և ցեղի հավասար գտա։ Բայց դարձյալ հույսը, լույսը գծակի աբաշխարության գրաթարցի ճամփուն, որ Աստված բոլոր անոնք, որոնք իր մեջ հերացած են, մեղքերու մեջ թափված, եթե ըսկաստանան, եթե անդրադառնան, զղջան, Աստված իրենք ընդունի և մեծ ուրախություն կսարքե երկնքի մեջ։ Իսկ այդ չորրորդ գիրակին գոչվի ինչպես ասի, անիրավ դնդեսի գիրակին։ Երբևէ Քրիստոս ժխտական մոտեցումով թրական փաստը ուզե դալ, անիրավ, զերծարար, քող, խարտախ, Քրիստոս զինք ունգնդրող հասարակության հետևյալ արագը գպատմ է, ընդհանրապես Քրիստոս իր ժամանակի մարդոց ընկերության ընդանեկան օրինակներով գուզեր դժվարություն մսորվեցնել փոքրիկ արագներու պատմություններու մեջ են աստվածային դժվարություն և աստվածային փրկության առաջնորդող ճամփաները ցույց տալ։ Այս անգամ Քրիստոս դնդեսի արագը պատմելով մեզի հիշեցնե, որ երկրավոր մեզի դրված փարիկներ են, նյութական են, աշխարհ են, որ Աստված մեզի հանձնած է, այդ նյութական փարիկներ են կարողանանք հոգևոր արժեքներով բացանալ, նյութը շահագործել, նյութը շահարգել մեր հոգևոր կյանքի փառավորության համար։ Եվ գսե մեծ արուս մարդ նգար, արդեր, գալվազներուներ, իր այդ գալվազներուն վրա հաշվաբահ դնդեսն ուներ, վերագացում ուներ։ Շրջանը ետք իր աղանչին գլսվի գուկան մարդիկ կսեմ, որ կիրես
Աշխուտնեսդ գկողնա քարտախություն դնե Հաշվեգը շիրը շատ սխալ է Դամդերը մեծ ադուստը գլսե գահավադա եւ գանչե իր մոտ դնդեսը վերագացում Հաշվաբահը գսե Կումասի ինչ են այդ լսվածները Քեշ քեշ մաներ Կասկած մնդապի մեջս Շուտով իսե վա ամիսոր Հաշիները պագե Պագե քիրքերը Եվ այլ լրստում իմ Հաշաբազ դիր չլաս Քորձե գարցագե Այստեղ է Հնարամիտ դնդեսին Հնարամիտ հերադես Քորձունյա դնդեսին ճարդիկությունը Եվ իր մոտ կգան չէ փոր անոնք որոնք բարդադիրոջ դանդերին մեզարուստին պարտքեր ունեին Եվ մեծ զեղչերով դիրոջ հաշմին մեծ զեղչերով անոնց բարդամուրհակները կչնչե ավելի մեծ զեղզարարություն մգնե բայց երբ որ դանդերը մեզարուստը կլսե գքովե ոչ թե իր այդ չար արարքը այլ իր ճարբիգությունը հնարամտությունը հերադեսությունը որ եթե իր քորձերեն արձակվեր ինքը սա եթե զիս քորձի արձակ է ձանը աշխատանք չեմ նարնել մուրալույալ գամչնամ ինչ ընեմ որ եթե որ վրնդվիմ քորձի արձակվիմ Ama oran imdiroçı spart güneyim. Anon smut aşkadan kıtnem. Dere ait mıtkin hamar. İr tenere suçyan. Cadi güçyan hamar evor bir kove. Yavaşta Kristos. Jıhtagan modet smut. Tragan hastı güzedal. Men mer unet sasnerun. Dündeslerdik. Աստված մեզի կյանք տված է աշխարհը դիեզերքը փրկությունը Աստված մեզի ամեն փարիք ընցելած է ամեն շնորհ տված է եւ կսպասե որ մենք ինչպես պիտի արդյունավորենք այդ Աստծո տված բարգեւները մենք դերերը չենք ժամանակավոր դնդեսներն ենք այսինքն կորզալությունը նորները շահարգողները Եվ արդյունաբերություն պերողները իշա աստուծո պարքին։ Երկրորդ, ես ուզեցի այսօրվա այս արագը նաև մեր հայկական կյանքի, մեր ասխային կյանքի, եկեղեցական կյանքի փոխադրել, թե Աստված մեզի հայրենիք տված էր, Աստված մեզի հսկայական հայրենիք տված էր մեզի տված էր քիր մշակույթ քրագանություն երաժշտություն արվեստներ ցերներեց հայը այս բոլորը ստանել է յետքը Աստծո տված հարիքները չանած իրագործել շահարգել երկրի վրա հայաց դեսնավոր բախության հոլովույթը Այնպես մնացավ, որ Աստծո տված երկիր բարգևը մեր, հայրենիքի բարգևը մենք մեր չգրցանք դիշքրդորեն, իրավացիորեն, աստվածավախորեն, հայրենիքի հանդեպ սրբության մոտեցողի և նվիրական արժեքի հանդեպ զոհաբերության հոգիով պաշտպանել այլ Այսօրվա մեր ունեցածը այդ հսկայական հայրենիքեն ապմը հայրենիք մնացած է և այդ ալ գործելու վրանքին ներքև է։ Երրորդ, Քրիստոսի այս արագը յուրաքանչյուրիս ուղված է
Աստված է դերը դիեզերքին։ Աստված է որ մեզի փարիկներ ընցելած է։ Փարիկներ եւ շնորհներ տված է։ Նյութական աշխարհ դուն դե գալված ընտանիք արդյոք իր տված այդ փոփ փարիկները մենք ինչպիսի երբովի շարգործենք, կոգտակործենք, ավելի վեր վսեմ կապարի համար, ավելի վեր վսեմ իտյաններու համար։ Աստծո տված ամեն ինչ օգտակար է մեզի համար։ Աստծո տված փոքրիկ փարիկները, ֆիզիկական, հոգևոր թե մտային մեր կարողությունները ցկտումները, ցիրքերը, շնորհները, բարքերները Աստծո մեզի տված բարքերներ են։ Ինչպես մեր ժամանակը մենք օգտագործենք։ Եվ դիսե մի քիչ օրը ժամանակը, երբ որ մենք հաշի բանջը, ինչպես մեզ արուսը դնդեսեն հաշի բանջից։ Դու ըստ համար դնդեսության քո։ Ինչ տեսակ մենք հաշի դա հայ աստղը, հայ անհատ աստծո ներկայության։ Եվ որ աստված հայտնի հավերեն դիքրան մեզեն չորս ցակավորություններ, որոնք երկիրը շենցուցած են, բայց ճշտախ տափար, օդալերգիա, ներխուշումները, ասորական, իսլամական, արաբական, բյուզանդական, հունական, թրքական, պարսկական, ռուսական եւ գդոր գդոր մեր հայրենիքը աղջատած են։ Մենք ինչու չենք կրծած մեզի դրված շնորհներ եւ հայրենիքը բահել, այնպես ինչպես Աստված մեզի տված է, որովհետեւ մենք դարձանք նյութաբաշտ, Աստծուն մեզ հելացանք, դարձանք աշխարհիկ, հաջողաբաշտ, ըստամոքսի եւ բայելքի ժողովուրդ, մորցանք փարյուրական ամեն արժեք։ Եվ այսօր ոչ միայն մեր երկիրը կքանթվի ֆիզիկապես, այլ նաեւ հարցավում կա եկեղեցոտեն, եկեղեցին գործանելու, որպես հաստատություն։ Թուրքը չի գցավ, բյուզանդացին չի գցավ, միշտ պետություններ, կայսրություններ չի գցավ, մոնգոլներ չի գցան, արաբներ չի գցան, բյուզանդացի քույրներ չի գցան, ռուսը չի գցավ, անհավատ եւ անասված չի գցան։ Այսօր հայը այս ցերկով ուզե եկեղեցին գործանել, ուր հասած է, եւ գսե Քրիստոս միդի հավատ գտնե, ճշմարտապատ այսօր հավատքը գործված է, բացած է, հերացած ենք Աստծո պատիրաններեն, պատկաններեն, աստվածաշնչեն, ավետարանեն, եւ անիմել այս օրվա ընդհանուր մեր վիճակը։ Եդերչաբես այսօրվա արագը, դնդեսի արագը, մեզ մեն յուրաքանչյուրիս ուղղված է որպես անհատ, համայնք, հավաքականություն, ազգ և ժողովուրդ, պետականություն, եկեղեցի, ամենուրեք։ Մեզի դրված է լեզու, քիր, քաղաքություն, մշակույթ, արվեստներ, ընտանիք, երկիր, ոչ միայն չանանք ավելցնել, այլ եղածը պահել։ Այսօր եղածը պահելու մեջ է արժեք կարևորությունը այս հարագին, գրնանք պահել մեր ֆիզիկական քույրությունը, մեր փարյուրական մարդկային հայու արժանապատվությունը։ Աստվածուն չի գսե հինգ դագարանի մեջ գային օրինակներ, դժմարիտ իրադես դնդեսնելու, ավական դեսնող դնդեսնելու, այնպես ինչպես Հոսեփ քերեցիկ, որ քալիք սովի և սրազության բարակային ամպարները, աշտեմարանները ծորենով լեցուց, եգիպտացորենով լեցուց, որպեսի ժողովուրդը թիմանա սովի յոթ տարիներում,
Օրինագելիմ ներ տարցյալ իրադես դնդեսի Աբրահամը, որ իր ժողովուրդը ազատագրելու համար հետամոսական պապելական քերութենեն, թեպի աստվածաշնություն առաջնորդող. Նաև հիշենք մեր ասկի դնդեսներ, իրավ դնդեսները, նախքան Քրիստոս և հետ Քրիստոս, մեր չորս թագավորությունները, որոնք դժմարիտ դնդեսներ եղան իրենց ասկին, հայրենիքին, երկրին, ժողովրդին ծառայեցին, ժողովրդի փառքին համար զոհվեցան. Հիշենք դրդատ մեզարքան, որ Քրիստոսի լույսը քրիքոր լուսավորչի հետ պերավ հայոց արատ աշխարը. Հիշենք մեր բոլոր թարգմանիչ վարդավետները, մեզ տոպ մաշտոպ, սաղ մեսով, այդ բոլոր մեր փիլիսոփա հայրավետները, որոնք լավադես դնդեսներ եղան, հերադես, ասկասեր, հայանասեր, ասպադաբաշ դնդեսներ եղան հայ ասկի զարելու համար, որպեսի հայ ասկը վեր գնա, բացվանա, հզորանա. Թիվը և շարք օրինակը գալի է երկարել։ Հիշենք վերջին նայաներում Քարսմոլյա բայրազմի այն ամեղ հայ երիտասարդ դիմորդները, որոնք դագավին ջանք չտեսած, վայրք չտեսած, ընտանիք չկազմած, լույս այդ երիտասարդները զոհվեցան հանուն հայրենիքի համար, բայց հայրենի պատասխանատուները զիրենք թրջեցին, ուրացան, մորցան և հանդեսեցին։ Եթե այսպես շարունակվի, եթե այս ընթացքով մեր ասկի դնդեսները, քաղաքակետները, քիվանակետները շարունակեն հլուհնազան ըլլալ և քործակալներ ըլլալ օդարին, բայ եկել է մեր հայ ասկի ավականը, եղած ընար գլոս ընցնենք և քալ դարի այս ադեն գործանած հայրենիք ունենանք, այնպես ինչպես ասին 5000 տարվա Ղարաբաղեն, Արցախեն ազատինք, հանգիստ ապրինք, հիմա հայրենիքն է վտանգված, Արցախը գործընծուցինք մեր ցերկերով, ուզելով, հիմա նաև գալք հասած է հայրենիք գործընծնելու։ Չենք ունեցած պատմության մեջ երբեմն ազատություն, անկախություն, օդարի լուծի տակ ապրած ենք, գնա ապակային թուրքի տակ ապրինք, որպես վիլայետ, այդ չեն գնար եկեղեցին քանդել, որովհետև եկեղեցին հոգեկան արժեքներ է, միանույթ չէ, շենք չէ եկեղեցին, քաղաքար է, Քրիստոս հաստատած է, համայնավարները չգցան, անուս ադամները փշրեցան, եւ որ ուզեցին քանդել հա եկեղեցին, այսօր ուզեն քանդել, չեն գնար, որովհետև մարդկային հաստատություն չէ, աստվածային Քրիստոսը հաստատ կարույց է, ով դեր ասված, կուտված փարիքներդ մեզ իմաստությամբ և շնորհներովդ զարդարել, որպեսզի կուտված փարիքներդ և օրհնություններդ մենք կարողանանք նյութականը շահարկել հոգևոր արժեքներու փաստացման համար, ինչ արժեք ունի քերսիկ դուն ունենաս, քերսիկ ինքնաշարժ ունենաս, ամեն ինչ լավագույնը, բայց սնանգը լաս, թադարգը լաս հոգիով, բադիվով, արժանապատվությամբ, հավատքովդ, ինչ արժեք ունի նյութը, և լսե Քրիստոս, պիտի ասված եզի, չեզնե պիտի հաշի բան չէ, եթե մենք երկրավոր այս փարիքները, որոնք համեմատաբար ավելի փոքր արժեքներ են, եթե մենք հավատարիմ չեղանք երկրավոր նյութական փարիքներու շահագործման, Աստված ինչպես մեզի պիտի վստահի երկնային փարիքներ, ինչպես մի զասված տեսնենք, արքայության արժանի ըլլանք, երբ որ մենք չենք կարողացած մեզի վստահված երկրավոր փարիքներուն դեր հավատարիմ ըլլալ, թող մեզ բահոց այս ընդեսի գրագին մեր հոգի մեջ անդրադարձ ըլլա,
մեր սկսնիներն, մեր իրյաններն, մեր հավատքին, մեր հայրերու եկեղեցվող, առաքելական եկեղեցվող հավատարմության, թող դեր ասված օրհնեցեց, բահե ու պաշտպանե, առաջնորդ թեթևի ճշմարտություն, լույս և կյանք, որ օրհնյալ եք, օրհնյալ եղելուք, ավիդյանս, ավիդենից,